Արդեն 20 օր է Հայաստանի 4 գիշերօթիկներից միայն մեկն է գործում։ Անապահով ընտանիքներում ապրող երեխաներին վերադարձրել են ծնողների մոտ։ Գիշերօթիկները փակելու արդյունքում խնայած գումարից կառավարությունը բաժին կհանի այն ընտանիքներին, որտեղ վերադարձել են փոքրիկները։ Բայց բոլորը չէ, որ կենսաբանական ծնողների գրկում տեղ ունեն։ Դրսում հայտնված երեխաներից մի քանիսին խնամատար ընտանիքներում կպահեն։ Իմ գործընկեր Գայանե Բալայանը, որ քիչ անց կմիանա ինձ տաղավարում, ամեն ինչ գիտի խնամատարության մասին ու ճանաչում է նման մի քանի ընտանիքի։ Դիտենք նրա մեծ ռեպորտաժի առաջին հատվածը։ Ճաշակի դուք ես։ Ինչի՞ բաստո եկավ պետք է։ Որտե՞ղ պետք է։ Որտեղ մնամ, 5 տարեկան Անի չվերջացող հարցերից ամենահաճախ հնչողը, 2 օրից Անին նոր ընտանիք կունենա, նոր հայր ու մայր, խնամատար ընտանիք է գնում, 1 տարի առաջ է Վանաձորի մանկատնից 3 եղբայրների հետ այստեղ փոքր տուն եկել, հարազատ մորը չի հիշում, 2 տարեկան էլ չկար, երբ լքեց իրեն ու ավագ եղբայրներին, մանկատան սառը պատերից հետո այստեղ ամեն անկյունում փոքրիկը մեծ ջերմություն է փնտրում։ Այն առաջվա երեխաների անհանգիստ վիճակը էլ չկա, այն որ մտահոգում են ինչ լինելու իրանց հետ։
եմ, Գայանե, անհանգստացնող նոտայի վրա ավարտեցիր ռեպորտաժը, ինչու են այդ երկու տղաները եւ մեկ աղջիկը հեռացել այդ խնամատար ընտանիքից, եթե ինչպես նաեւ դու ռեպորտաժում նշում էիր, համայնքը բավականին լավ կարծիք ունի նրանց մասին։ Այո, Թերեզա, ոչ միայն համայնքը, անգամ մարզպետարանում այդ ընտանիքի մասին խոսում էին ամենադրական հատկանիշներով։ Ինչպես ռեպորտաժում նշեցի, ընտանիքում կա նաեւ որդեգիր երեխա։ Իդեպ այդ երեխան ունի առողջական լուրջ մի շարք խնդիրներ, ինչի պատճառով էլ կենսաբանական ընտանիքը հրաժարվել է նրանից, ինչը վկայում է, որ ընտանիքը իրոք մեծահոգի եւ միայն դրական հատկանիշներ ունեցող։ Ես հիշում եմ այդ պատմությունը, անունների հարկ է չտանք, ես հիշում եմ, որ նրանց որդեգրող ծնողներից մեկը մայրը ուսուցչուհի էր, ճիշտ եմ հիշում։ Այո, ես ավելացնեմ նաեւ, որ ոչ միայն երեխային որդեգրող ընտանիքի մայրն էր ուսուցչուհի, այլ նաեւ երեխայի կենսաբանական մայրն է ուսուցչուհի, բայց ինչևէ Իսկ թե երեխաները, այդ 3 երեխաները ինչու են հեռացել խնամատար ընտանիքից, ցանկություն հայտնել հեռանալու, հետ վերադարձել մանկատուն այդ ընտանիքից, դժվարանում եմ կոնկրետ պատասխանել, հոգեբաններն էլ այստեղ երկար աշխատել են, կոնկրետ պատասխան չեմ ստացել, միայն ասում են, որ անցումային տարիքում են երեխաները գտնվում, ի վերջո կենսաբանական ընտանիքում էլ նման դեպքերից խուսափել միշտ չի հաջողվում։ Նորից կրկնեմ, մանավանդ եթե հաշվի առնենք երեխաները անցումային տարիքում են գտնվում, իսկ աղջիկը այդ տարիքում էր։ Դու նշում ես փոքրերի տան մասին, ինչ ծրագիր է սա, ինչ տուն էր այս, որտեղ պատրաստում են երեխաներին դեպի խնամատար ընտանիքներ, ես ճիշտ հասկացա գնալուն։ Այո, Թերեզա, հենց դրա համար, այս նման ռիսկեր նվազեցնելու համար եւ ընտանեկան կանոններին, փոքրիկ կանոններին տիրապետելու համար կար այս փոքր տուն ասվածը, որը գործում էր Կոտայքի մարզում եւ Լոռու մարզի Վանաձոր քաղաքներում։ Իդեպ այն գործում էր UNICEF-ի ֆինանսավորմամբ, պիլոտային ծրագիր էր 1 տարվա, դուք իմ ռեպորտաժում արդեն առաջին հատվածում հասցրիք տեսնել, այնտեղ ջերմ ընտանեկան մթնոլորտ է, որից երեխաներին մանկատնի պատերից հետո փորձում են ընտանիք ինտեգրվել այդ ճանապարհը հարթեցնել, այսպես ասած։ Սակայն ծրագիրը պիլոտային էր, այս տարի ավարտվում էր եւ պետությունը պետք է արդեն հոգար ծախսեր, սակայն պետությունն ասում է, որ ոչ, դա եւս հաստատություն է եւ մեր ծրագրերի մեջ չի մտնում հաստատություններին խրախուսելը, այսպես ասած, ֆինանսավորելը։ Ուստի երկու օրից օրինակ Վանաձորինը փակվում է։ Վերջին երեխաները խնամատար ընտանիք կգնան ամսի 24-ին։ Խնամատար եւ որդեգրում, տարբերությունը ո՞րն է։ Տարբերությունը, առաջի տարբերությունը ես կասեի, որ ոչ թե ընտանիքն է իր համար երեխա ընտրում, այլ երեխայի համար են համապատասխան ընտանիք ընտրում, իդեպ բավականին մեծ բծախնդրությամբ։ Ինչի վրա են ուշադրություն դարձնում։ Նախ ընտանիքը պետք է համայնքում մեծ հեղինակություն վայելի, որ վստահ լինեն, որ այդ ընտանիքը կարող է երեխային տալ համապատասխան դաստիարակություն, համապատասխան կրթություն, նաև ինչու՞ չէ ֆինանսապես կայուն վիճակում լինեն, որ այդ ամեն դեպքում գումար տալիս է, բայց այդ երեխային։ Այո, ամեն երեխայի համար 130, մի քիչ ավել գումար 1000 տալիս է ամսական, 130,000 գումար է տալիս, սակայն գիտենք այդ թիվը այդքան էլ մեծ չէ եւ չի կարող այն շարժարի դառնա, որպես շահույթ հետապնդեն։ Այո։ Իսկ ինչքան ժամանակ են երեխաները մնում խնամատար ընտանիքներում։ Խնամատար ընտանիքներում որդեգրման տարբերություններից գլխավորը, կարևորը, որ եթե որդեգրում են եւ համարում են իրենցը, ապա խնամատար ընտանիք երեխային տանելու որոշումից այդ նույն վարքյանից պետք է ծնողը պատրաստ լինի, որ ցանկացած պահի, երբ որ երեխայի կենսաբանական ընտանիքը հայտնվի եւ պատրաստ լինի ընտանիք վերադարձնել երեխային, ապա խնամատար ընտանիքը անպայման պետք է երեխային հանձնի կենսաբանական ընտանիքին։ Մի տեսակ բարդ վիճակ չի ստեղծվում, եթե երեխան կապվել է այդ ընտանիքի հետ էմոցիոնալ ինչպիսի վտանգներ կարող են հետևել։ Իսկապես բարդ վիճակ է, իմ եղած ընտանիքներում ծնողներից ոմանք նույնիսկ եթե 10 րոպեով պատկացնում են, որ երեխան տանը չլինի այդ երեխան, արդեն էմոցիոնալ մեծ վիճակ է իրancs մոտ առաջանում, ուստի նայած կան ընտանիքներ, որոնք երկար տարիներ երեխա չեն ունեցել եւ այս կերպ որդեգրման այդ քաշքշուկից խուսափելու համար հիմնականում դա այն երեխաներին հետ է այդպես լինում, ում համոզված են կամ գրեթե համոզված են, որ իրենց հետևից գնացողներ չեն լինելու, ծնողազուրկ են կամ այլ խնդիրներով համոզված են, որ չեն գնալու եւ կան բայց ընտանիքներ, որտեղ ունեն իրենց կենսաբանական երեխաները, պարզապես ցանկանում են եւս մի երեխայի երջանկացնեն։ Խնամատարությունը նորություն է Հայաստանում։
Ոչ, Թերեզա, խնամատարությունը, ինչքան էլ որ կարող է ոմանց տարօրինակ թվա, առավել քան հայկական երևույթ է։ Այ մանկատների գոյությունն է, որ պայմանավորված է Մեծ Եղեռնից հետո, որ ամեն մի անկյուն դարավ մանկատուն Մեծ Եղեռնից հետո։ Սակայն միջ այդ, երբ որ խնամատարությունից դուրս մնացած երեխաներ կային, Հայաստանում չկային մանկատներ։ Հարցը լուծվում էր այսպես խնամատարության օրինակով, օրինակ մի գյուղում այդ խնդիրը լուծում էր մի քահանա։ Այսինքն քահանան որոշում է տվյալ գյուղի ամենակայացած ընտանիքը, որը հեղինակություն է վայելում, որը կարող է դաստիարակություն տալ, լավ կրթություն տալ երեխային ու երեխային հանձնվում է այդ ընտանիքին։ Իդեպ երեխայի այդ ընտանիքի համարել է դա մեծ պատիվ, երբ որ իրեն է ընտրվում որպես խնամատար ընտանիք։ Այդ հանձնվելու արարողությունն էլ այնքան հետաքրքիր էր եկեղեցում, նույնիսկ իր գեղեցկությամբ անցնում էր թույլ տվեք համեմատություն անել անգամ կնունքի արարողության հետ, դա դու քրիստոնեական արարողակարգ էր։ Եվ ասեմ, որ հայերիս մեջ պատահական չէ հոգեզավակ, հոգեծնող բառերը։ Այդտեղից են փաստորեն։ Երբ որ պետք է փակվեին արդեն գիշերօթիկները, դու մի քանի ռեպորտաժներ արեցիր, բավականին էմոցիոնալ ազդված վիճակում էիր վերադառնում, մենք մի պահ անգամ շատ անհանգիստ ենք քո էմոցիոնալ վիճակի համար։ Հիմա շատ ոգևորված խոսում ես խնամատարության մասին։ Հիմա ավելի հանգիստ ես, ես կարող եմ փաստել դա։ Իրականում ոգևորված եմ խոսում, որովհետև եղել եմ այդ ընտանիքներում։ Մոտ 1 շաբաթ առաջ եմ եղել, 1 շաբաթ է այդ ուրախությունը, այդ երջանկությունը չի լքում ինձ, որովհետև այդ ընտանիքների ամեն մի անկյունից պարզապես երջանկություն էր հորդում, որպեսզի ես շատ զգացմունքներս չփոխանցեմ հեռուստադիտողին, այս պահին կառաջարկեմ պարզապես դիտենք ռեպորտաժի երկրորդ հատվածը։ Դիտենք։ Խաղալիքներով զարդարված աստիճանները 3 երեխայի բերել են դեպի ապահով մանկություն։ Այս աստիճաններով Աղաջանյանների տուն է մտել երկար սպասված ծնողական երջանկությունը։ Ես մտա կուխնի։ Ինչ ասեցիր դե ասա։ Շեղան մի բան դրոջի, դուրս կոֆեի դրեմ։ Փոքրիկ Լուսինեի աչքերն ամեն անգամ փայլում են, երբ հիշում է առաջին րոպեները խնամատար ընտանիքում։ 2018-ի հուլիսի 10-ին ինքն ու 2 եղբայրները ոտք դրին այս տուն։ Հիմա արդեն այդ օրը բոլոր տոներից ամենակարևորն է նրանց համար։ Եմ իրանք Աստծո տված երեխաներ են, որ ես 23 տարի անթաց սպասել եմ, ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան։ Ու իրանք իմ կարիքն ունեին, ես իրանց կարիքը։ Բոլորն ինձ ասին, որ դու ընդհանրապես սեփական փորձ չունես, քո մոտ շատ դժվար կլինի միանգամից հենց 3 երեխա, բայց ասի չէ, իմ սիրտը ինձ ասում է, որ ամեն ինչ լավ է եղնելու, դու կհաղթահարես։ Ավետը երկրորդ, Արթուրը 3-րդ դասարանում էր սովորում, երբ նոր ընտանիք եկան։ Տղաներն այբուբենն անգամ չգիտեին, այսօր 9-ներ են ստանում, իսկ դա մոր միակը պարտանալու առիթը չէ։ Երբ որ դպրոցում երեխաներին տարա, Լուսինես առաջի դասաներ։
վախվորած երեխա էր, նրան էր, որ տանից մի հատ դուրս գա, այս պատերից դուրս գա ու վնաս հասցնի։ Եղել է եւ ասում, լավ էլի չի լնում, չես տենում, որ չեմ կարում, չի լնում։ Եղել է, շատ ա եղել, թողե փախել, հետևից գնացել եմ, քիչ, փափուկ, խոսալով, Մոսկվան մի անգամ չի կարծվել։ Հիմա Կարոն ոչ միայն իր, այլև ամբողջ թաղի հպարտությունն է։ Դպրոցից բերում եմ, դեռ 28 դպրոցն էինք գնում, փոքր շաղ ա գալիս, անձրև ու ասեց, մամ ջան, երկու ամիս է ինչ մեր տանն ա նոր մամա ասում ինձ, մամ ջան, գիտես ինչ եմ ուզում եմ, որ մենք սեփական տանն ապրենք, ես էլ շատ լավ ավտո ունենամ ու առաջին դու նստես ու այս անձրևոտ օրը այս անձրևի կաթիլն անգամ քո գլխին չգա։ Կարոն հիմա օր ու գիշեր աշխատում է մանկության երազանքն իրականացնելու համար, բայց միջ այդ իրականություն է դառնում տղայի մյուս երազանքը՝ մանկատնից մի երեխա բերել, տանիքում տանեկան ջերմություն տալ նրան։ Ասեցիք մի հատ փոքրիկ բերենք, պահենք, որ գոնե մեզ հետ խաղա, թռի վռի անի, կարոյի ներվերը ուտի, ու տենց էլ անում։ Արթուրը Այդայի նոր հոգեզավակն է, Կարոյի եղբայրիկը մանկատնից։ Արթուրն առաջին օրն է այս ընտանիքում, որը 2 օրից կդառնա իրենը։